На воч поете, воч кандидат. Воч випагир, воч мотацох. Բայց ունի գլուխ, ունի ճակատ, եւ բավական է ունեցածով, եւ երազում է նա անընդհատ, ուղեղով է իր ծուլ ու բթացող, որ թե պոետ է, թե քննադատ, թե վիպագիր, թե մտածող։ Աշունը թափում է տերևներս հիմա, ու թոնը թրջում է արտերս հիմա, օ, սիրտի, դու լուռ ես ու երգը տխուր է, Բոլորի մույսերը ջարդել ես հիմա, Գարնան պես, ծաղկանց պես անցել է քո ուրը, Ու հովը քաղում է վարդերս հիմա։ Դու գնում ես, բայց հոգի սպասում է քեզ, Կապույտ աղջիկ, քույր իմ հեզ, Դու հետ չես գալու, ես ժպտում եմ, Որ երկար ճանապարհին չտրտմես, Հոգիս մնաց ոռ պայմպես, Դու հետ չես գալու, դու գնում ես, բայց կարծես կայարան եմ եկել ես։ Քույր, գուցե չկանք, գուցե մեկը, ով երազել է մեզ անլույս գիշերով, թվում էր հոգուս, թե երկուսն ենք մենք, բայց նայիր, հիմա դարձել ենք երեք, երկուսս էլ հիմա կանչում ենք նրան, Փնտրելով կորած ուղիները տան, կամ ուժներ չկան, իսկ գետը վարար, փնտրելով նրան, փնտրում ենք իրար։ Եվ հանկարծ թողեցին նրանք ինձ, ու հասան մեռած ծերուկին, կախվեցին նրա չոր դեմքից, փարվեցին կրկին, կրկին, ու ներկում էր արյունը նրա սև, ծերունը արյունը մութ, Մարմինները նրանց լուս է, մարմինները դառն ու անգութ։ Երիկուն է, քույր, աչքերդ փակիր, հոգնաբեկ, տխուր, աչքերդ փակիր, Թարթիժները թող չթարթեն մի գում, մի գամած ու խոր, աչքերդ փակիր, Կոպերի տակ թող երազս թաղեն, Երիկուն է, քույր, աչքերդ փակիր, Ինչ տրտում են զանգերը քույր մայրամուտի, զանգերը թա ցուցողաբույր մայրամուտի, ահա կույսերը գնում են աղոթելու, սկահանդես տրտում թափոր մայրամուտի, լուսամփոփի պես կախվել է երկնքի բին, հոգուս վրա, օ, սուր բանդոր մայրամուտի։ Իրիկուն էր, իրիկնային տրտմության հուշն էր հիսվում մայրամուտի մի երազ, Դու հարազատ ու մոտ է ինձ այնքան, քո աչքերով իրիկնային ցողաթած, քո աչքերի ու երկնքի կամարում, ճառագայթները այնքան հես, այնքան ջինջ, ճախրում են, հոգևարում ու մարում, համբուրելով ծիածանը ամուքիչ, եւ լույսերը, որ ճախրեցին ու անցան, իրիկնային ժպիտի մեջ այն վերջին, անրջացած երազ դարձած սրբացան, որպես դեմքը քո լուսավոր իմ հոգին։ Օ, այն ինչ էր, այն ինչ էր, երկիրը հրի, մահի ոճիրի, արնաբույր գիշեր, Օ, այն ինչ էր, ու ցուրտ էր այնքան, ձեռքերն արնական, ու սահատ կանչեր, ու սուտ հեռվում, երկիրը հրի, լեգենդ էր թվում, մահի ոճիրի։ Արևոտ կանով, երբ արև չկա, Լուր զգում եմ ես, որ լուսե հոգին քնած աղջիկը, մոտիկ է այնպես, ու լսում եմ ես, լսում եմ միայն, երազում տրտում, ժպտում է հոգիս անդոր տրտմության գունատ կապույտում, զգում է հոգիս շրթերի վրա անմարմին դողդոջ, կապույտ երկնագույն համբյուր է նրա, լուսավոր քրոջ։ Երեք ճաճանչ, երեք երանգ, երեք գույն, որ անցան, քույր, կապել են քո աչքերում, իմ հոգում ծիածան։ Երկու լույս էին, վառ նրանք, երկու բոց, սպիտակ ու սև, երկու խոր, արև, հուրհուրան, երկու հուր, հրաչքներ լույսը, մեկի բոյը, սեգ մինարետ, մյուսինը սև մի սոսի, մեկը վառ, անմար մի արև, Մեկը կաթ, արծաթ, մի լուսին։
օրերը հուր են հիմա, օրերը հողմ են հրե, քաղցրե կյանքը որպես մահ, քաղցրե աշխարհը հրե, ով գիտի, ով է վառել, հուրը հրդեհն այս սկա, ես գիտեմ, դու ես վառել, հուրը հրդեհն այս սկա. Հիմա ամեն ինչ անիմաստ է, իզուր այդպես դու շիկնեցիր, ինչիդ է կյանքը, իր իմաստը, հիմա ամեն ինչ անիմաստ է, թողել ենք նավը, ղեկը, լաստը, իսկ ծովը մութ է ու անծիր, հիմա ամեն ինչ անիմաստ է, իզուր այդպես դու շիկնեցիր. Գիտեմ, որ մի օր էլ կմեռնեմ ես էլ, ու կվերջանեմ կյանքի ուղին, մոռացած բոլոր երգերս լուսե, կհանձնեն ինձ էլ արգավան թողին, արևը նորից անհոգ կխնդա, փռելով չորս դին լուսավոր գանձեր, և մայրս անգամ էլ չի հավատա, որ եղել եմ ես ապրել ու անցել, և գերեզմանս երբ փակվի ինձ հետ, մեղքս կմոռանան, սիրո խոսք կասեն, և անցած կյանքս կդառնա լեգենդ, օրերիս նման անդարձ ու ասեն. Ուրալիս էիր, դու էիր, թե ես, ու մազերիդ իր, մարեցիր կարծես, ես կանչում էի, մուշուշում, մուժում, ու չգիտեի, ինչ եմ ուզում. Մենք բոլորս, որ գնում ենք մենակ, թղթում, որ գնում ենք խանութներում գինի ու հաց, որ փնտրում ենք անկարելի մի խնդություն, բայց չենք գտնում վազքով տարված ու զբաղված, մենք բոլորս, որ հոգնաբեկ չենք նայումվել, մոռանալով աշխարհային չարը, բարին, տրտում կորնենք մի երիկուն օրերը մեր, ու կնայենք հարթագողի ճանապարհին։ Կան անխոս հյուրեր, գալիս են նրանք, անխոս ու ես աստղային մի պոետ, լաբիրինթում քո կապույտ, քույր, անցնում եմ որպես աստղ, հոգիս մեռած աստղի փայլ, այնքան տրտում է հոգիս, բայց միշտ ճպտում է հոգուդ, որ երազը չդառնա գողթ-գողթային ճանապարհ, թող ապրի հոգին, կապույտ վանդակում, կան գանձեր անգին, կապույտ վանդակում, դու ծառավ աղջիկ, կապույտը գինի, դու արփած միկին, կապույտ վանդակում, ինչ պիտի անես, ինչ պիտի անես, երբ թափվի գինին կապույտ վանդակում, դու լուսե անցարը չկաս, դու թեթև անմարմին անծիր, դու ուրիշ խնդության երազ, դու սրտում էր ընդմիշտ վառեցիր կրակներ անմար ու թաքուն փռեցիր լուսավոր գանձեր, և երբեք, երբեք չի աղոթի քո կանթեղը խավար մեր հոգում, քո կանթեղը հեռու կարոտի, ով հայրենի մի երգի հրե հանճար տառապած, դու չտեսար քո երկրի արշալույսը փառապանց, իբրև անջուն դու երկար, իբրև մեռած տարագիր, հին դաշնություն դու վկա և առաջին քարագիր. Ես ինչ անեի, քույր իմ, երբ չկար այլևս ոչինչ, ոչ կապույտ հոգուս թե վախելագար, ոչ կույս աչքերի ձյունը ամոքիչ, ձեռքերդ նիհար, դալկացած, ծառավ, պարզել էիր դու, ով գիտի արդյոք հյուսիս թե հարավ, թե դեպի ստվերն արևի հոգու, ես ինչ անեի, ինչ աներ հոգիս, որ կանչում էր քեզ, ու քո հուշ դարձած երազը մոգիչ, երազը ձյուն է, երազն արև քեզ, հստակ հոսում են իմ երգերը ձեր մասին, տրվել եմ ձեր բույրին, ձեր մեղմահոս լույսին, հստակ, հստակ է այս, տխրությունն իմ նոր,
որպես մանկական երազ, որպես մանկան օրեր, սրտիս վրա մի հեզ, քնքշություն է իջի, թեթև, թեթև, որպես կապույտ վուալա ձեր։ Կույրիկնային, ոսկի մշուշում, կոկորած ուհին երկիրտ եմ հիշում, հիշում եմ կապույտ տղյակները քո, հիշում եմ մի սուտ կապույտ երեկո, ուիրիկնային շշուկը հասկի, երբ վառվում էին աստղերը ոսկի, տոն էր, տոնական, զոհերի հանդես, բայց ինչու այնքան տրտում էի ես։ Բայց կանգնել էի ես քարացած, ու խղճուկ էի, որպես շուն, լսվում էր ներսից երգի ձայն, ու պարում էին մշուշում, ու պարում էին երկու հուր, երկու բոց, սպիտակ ու սև, ու փարվում էին ծերունում, գալարքով խոր օձաձև։ Զնգում են շուրջս աստղազարդ գիշերը, ու պարում են շուրջս լուսազարդ հուշերը, այս գիշեր իմ սիրտը ձեզ նորին ցիշել է, զնգում են շուրջս աստղազարդ գիշերը, օ, ինձ ինչ որ երկն իմ ու գինով սերը, շարժելու են ծաղ լուծի ծաղը ձեր, զնգում են շուրջս աստղազարդ գիշերը, ու պարում են շուրջս լուսազարդ հուշերը։ Այսօր ձեր մատները տիկին, նման են հեռու մի հուշի, մաղում են կապույտ մի փոշի, այսօր ձեր մատները տիկին, հին բույր եմ զգում ես կրկին, հին բույր անցած ուրիշի, այսօր ձեր մատները տիկին, նման են հեռու մի հուշի։ Շրշում են իմ շուրջը շրշում, շորեր ու շորեր կանացի, անցնում են մայթով փողոցի, շրշում են իմ շուրջը շրշում, լսում եմ գարնան մի շրշում, կարծես թե անտառ գնացի, իսկ շուրջը շրշում են շրշում, շորեր ու շորեր կանացի։ Հիմա չգիտեմ, մոռացել եմ ես ճամփաները քո, մշուշ ու թախից, մոռացել եմ ես, մոռացել եք ես օրերի մի գում կուրացած հոգիս, անցնում են հոսում օրերն անցայր, ճամփաների պես գնում են հեռու, հիշում եմ միայն, որ մի օր անցար օրերից նման ու հետ չես գալու, և գուցե մի օր, մի վերջին գիշեր, և վերջին մի գում աչքերս մարին, արթնանան հանկարծ անիմաստ մի սեր ու աստղը ժպտա մոխրացած քարին։